Սերին Վաղարշապատ Սուրբին Էջմիածին։ Համար 4-ին հաղթանակ։ Ալքը մարմինները մեր վրա ինչ-որ գործ են սարքել, գործ են բացում, գործ են կարել։ Մենք ոչ մեկը չենք վախենում, մեր թիմը հզոր թիմ է։ Մենք վախեցող տեսակ չենք։ Մեր գործերը, մեր արածները բոլորը գիտեն, այդ գնահատականը կտան ամսի 16-ին։ Մենք ավելի ուժեղ ենք դառնում և գնալու ենք առաջ։ Ասում են շունը հաչում է, քարավանը գնում է։ Մաքրենք թուրք իշխանավորներից Հայաստանը։ Նրանք բերել են նրա համար, որ Հայաստանը վերացնեն։ Իշխանությանը դուրս շպրտել։ Երկիրը ծախում են, եկեղեցիները սենց սա դարձրեցին թշնամիների եսի միջև։ Թե ոնց է իրանց կուսակիցը ընտանեկան բյուջե դարձրել, համայնքի բյուջե, սրան նրան հող էր նվիրել, եկել ընկել են, կախվել են Մայր Հայաստանի փեշերից։ Պահանջներն էլ եք դուք, բյուջե լափողել եք դուք, հող էլ ծախողել եք դուք։ Նոյեմբերի 16-ին տեղի է ունենալու իշխանությունը հանձնելու հերթական արարքը։ Ձեզ հաջողություն, ձեր գործերին հաջողություն։ Քեզ լավ ճանաչում եմ, ցավոտ տանում։ Ես հատ լավ է, կարևորը որ դուք էլ ձեր մասնակցությունը բերեք։ Սերին Վաղարշապատ Սուրբին Էջմիածին իմ Մայր Հայաստան։